ասեմ, կար թերթերի այդ քննի դե ինչի ստանում, պարզապես տեխնիկական է, քրեակատարվական հիմնարկը իրավապաստում է, որ մենք փոստի թերթերը ստանալու պարտականություն ունենք, եւ կա այն մոտերեկան, որ փոստի անպատասխան ստորաբաժանումը ապահովում է, որ չի եղել որևէ դեր, որ իրենք այդ թերթերը հանձնեն քրեակատարվական ծառայության եւ դրանք չեմ վախենում այդ հարցը, ու ես դες չեմ շրջանցելու ձեր հարցը։ Նամակների հետ կապված։ Ինչ-որ 14-ին եւ 15-ին ստացել է թերթերը, այնտեղ ծառայության հետ կապված է եղել, որ թերթերը ուշացրել են եւ չի լինել այդպիսի դեր, որ ստանա իր դասը։ Նամակների հետ կապված։ Նշանակվել է ծառայական քննի եւ անձնագրվել է, որ դրանք չեն եղել։ Որպես տարբերակ ես կարող եմ խորհուրդ տալ, թողեք բոլորը որպես բողոք իր խմբագրություն, ներկայացվող իր գրությունները նիչել են որպես բողոք դիմի անդրադարձության նախարար, չեմ ասում բողոքակի, այլ պարզապես դրանք չեն կարող ինձ չհասնել, ես ստացանում որ խմբագրություն կտեղափոխվի։ Ինձ մի քանի հարցեր կան, որոնք ես պարզապես չեմ հասկանում, ինչու է մեկը փոխանցել, այլ ոչ թե 15-ը, ինչու երբ որ փաստաբանը եւ հանդիպեց չփոխանցեց, ինքը այլ հանդիպումներ էլ ունեցել եւ այդ միջոցով կարող է փոխանցել։ Ծառայական քննության արդյունքների մի մասը կա, ամբողջությամբ ինչ չի գոհացնում, կնշանակեմ նոր ծառայական քննություն կփորձեմ եւ եթե տեղի ունեցել ֆակտում, ձեզ խոստանում եմ, եղավ ունեմ փաստում։ Բայց ես անգարել եմ, ուզում եի ճշտել, նույն տեսակետը նորից պահպանում եք, թե ոչ, քանի որ նաև այդ հողոցվածի շարունակությունը այն է, նախարարնշանակվելուց հետո ձեր տեսակետը փոխվել է, թե ոչ, եւ դուք հնարավորություն ունեք տեղ ունեցած անհատարությունները վերացնելու։ Ես իմ նախորդ հրապարակման մեջ եթե քանարթարության կամ անհատարության մասին չեմ խոսել, որպես արկա իրավիճակի լուծում եմ առաջարկել, որ միգուցե լավագույն դեպքը ճանապարհ է գործերի կարճումն է։ Բայց այսօր մենք գործում ենք այն դիրողության, մենք գործում ենք օրինական մեջ մտած դատարկժների հետ և դա կարող են գնահատել որպես հնարավորություն կամ որպես քայլ, որը չի արվում։ Այսօր իրողությունները տարբեր են և այստեղ ունի կարծիքի մնալու կամ չմնալու կամ արդարության վերականգնելու որևէ խնդիր։ Պարոն Թոմասյան, որպես իրավաբան ինչպես եք ընդհանրապես հնարավոր մարտի մեջ դեպքերը։ Ես չգիտեմ, որպես իրավաբան ինչ նկատի ունեք, որպես մարդ, ես ցավում եմ, որ իմ երկրում նման դեպք կար։ Եկեք որպես նախարար, իմ աշխատանքը և ամբողջ լինելու է, որ հապես այս հետ մեզանում հետընտրական նման զարգացումներ չեն։